Բարևս Էլինան, դու գտնվում ես իմ ալիքում, մինչև վիդեոն անցնելը մտի հետևի իմ Instagram-ի էջին, անունը Էլին Մարտիրոսյանն է, լինքը կթողնեմ ներքևում։ Այսօր իրար հետ առաջին անգամ փորձելու ենք պատրաստենք տարբերվող ձևի սուրճ, որի մեջ լինելու է տակ կինդեր, այսինքն կինդերով սուրճ, ու էլի մնացած բաները արդեն կտեսնեք վիդեոյի ընթացքում, գնացինք։ Մեզ պետք է այս ամեն ինչը, բայց նաև կարող եք բանան ավելացնել, որովհետև դրանով շատ համով է ստացվում, ես ուղղակի այս անգամ չփորձեցի ու նաև կարող եք ձեր նախընտրած սուրճը օգտագործել, ես այս երկուսն եմ վերցրել, ճիշտ է իրանք տարբեր են, բայց ամենայն դեպս որոշեցի տենց փորձեմ, ուղղակի դեռ նախընտրած սուրճ չունեմ, չեմ հասկանում որն եմ ամենաշատը սիրում, դրա համար ամեն անգամ տարբեր եմ պատրաստում։ Առաջին հերթին լցնում եմ, ես 2 բաժին եմ դեպ պատրաստում, դուք որքան որ պատրաստում եք, այդ չափաբաժնով կարող եք անեք։ Հետո 2 բաժակ ջուր ենք ավելացնում, անպայման ջուրը պետք է լինի սառը, որովհետև սառը սուրճ ենք պատրաստում։ Այս ամեն ինչին ավելացնում եմ վանիլային պաղպաղակ, որը որ ինչպես տեսնում եք մեզ մոտ այդքան էլ լավ վիճակում չէր, բայց հիմա կփորձենք այս ամեն ինչից ինչ-որ բան ստանալ եւ ավելացնում ենք մեր սուրճին, որովհետև այդպես ավելի համով է ստացվում։ Իսկ կինդերները ես վերցնում եմ 3 հատ, դուք չգիտեմ, եթե քաղցրի սիրահար եք, կարող եք ավելի շատ օգտագործել, անպայման լավ հալացնում ենք, մինչև շոկոլադը հալվի, ես այս տեսակի հեղուկ սլիվկին եմ օգտագործում, որովհետև ինքը շատ է փոխում սուրճի ընդհանուր բույրը ու համը։ Ու 2 հատ էլի բացում եմ ու ավելացնում եմ, իդեպ կարող եք սա վերջում ավելացնել, որովհետև վերջում ավելի լավ է լուծվում ու համը ավելի լավն է լինում, ես ուղղակի չգիտես ինչի խառնեցի իրեն, բայց ցանկալի է որ դա վերջում ավելացնեք։ Այս ամեն ինչին ավելացնում եմ 2 հատ սառույց, բայց դե իհարկե վերջում արդեն լցնելուց ենք սառույց ավելացնելու, այնպես որ այստեղ շատ պարտադիր չի անել։ Ու արդեն ավելացնում ենք մեր հալեցրած շոկոլադը։ Ու նաև նշեմ, որ ես ուղղակի կինդեր եմ ավելացրել, եթե դուք ուրիշ շոկոլադ եք ուզում, կարող եք ուրիշ ավելացնել, դա ինչ-որ հատուկ պայման չի։ Այս ամեն ինչը շատ լավ խառնում ենք, մոտավորապես երևի 2 րոպե, որ ոչ մի ինչ-որ գնդիկներ կամ ոչ մի չմնա ու լավ լուծվի։ Եվ արդեն պատրաստ է, հանում ենք, վերցնում ենք 2 սիրուն բաժակ եւ 2 սիրուն ծաղիկներ, ինձ մոտ թափանցիկ են, իհարկե մատուցման համար էս ամեն ինչը։ Ես էլի ավելացնում եմ սառույց, մի հատ եմ ավելացրել, բայց ավելի շատ կարող եք ավելացնել, որովհետեւ լավ չէր սառել, իսկ ես սիրում եմ, որ շատ սառն է լինում, դրա համար կարող եք ավելի շատ ավելացնել։ Եվ արդեն ավելացնում ենք մեր սուրճը ու այստեղ աշխատում եմ նենց անեմ, որ հավասար լինի, գրեք կոմենտներում ինչքանով է լավ ստացվել։ Եվ մեր սուրճերը պատրաստ է, իդեպ կարող եք բլենդերի մեջ չանել, անել ձեռքի բլենդերով կամ ուղղակի հառիչով, այստեղ փորձում եմ արդեն ու ասեմ, որ բավականին համեղ ստացվել, լրիվ ուրիշ տեսակի սուրճ է ստացվել, քան սովորական լուծվող սուրճը, բանանը իհարկե ամբողջ իրավիճակը կփոխեր եւ կինդերը ու այդ ամեն ինչի արոմատը զգացվում էր ու այս տեսակը ինձ ավելի շատ դուր եկավ։ Եթե փորձեք, անպայման ձեր կարծիքը կգրեք կոմենտներում։ Թե ինչ այսօրվա համար պատրաստել էի այսքանը, ուսում եմ հավանեցիք, չմոռանաք վիդեոն պահել ձեր լայքերով, բաժանորդագրություններով, հետևեք իմ էջին, հետևեք իմ Instagram-ի էջին, անունը Էլին Մարտիրոսյանն է, լինքը կթողնեմ ներքևում, իսկ մենք հանդիպենք շատ շուտով, պակա։